Սուրբի պատրաստությունը։ Թեի որոշ ընտրյալներ Մանուկ վարդապետի հետ խոսելու արտոնության արժանանում էին, բայց աբահայրը նրա հետ զրույցների լավագույն բաժին իրեն էր բնականաբար վերապահում։ Ամբողջ մեկ կեսօր էր առանձնացրել նրա հետ զրուցելու։ Վանքի հաշտարակներից մեկի վերնահարկմի սենյակում աբահայրը հավաքել էր 15 ընտրյալ վանականների, ովքեր լսելու արժանի էին համարում Մանուկ վարդապետի լեռների արկածախնդրությունն ու վարդանի գաղտնի ուսուցումները, որոնք ժլատորեն թաքցվում էին նրա աշակերտների մեծամասնությունից։ Ինչպես զգացիք հայր Սուրբը, որ պետք է լեռները բարձրանաք, այն ինչ էր, որ ձեզ մղեց դեպի լեռները։ Պարտադրողը սիրտս էր, երբ ուղեղն է անձին մի տեղ առաջնորդում, պշած նայում է դեմքին ու հայտարարում. «Քեզ կարող եմ բերել մինչև այստեղ, անդունդի եզրը. Քեզ միայն կարող եմ տալ ուսուցումներ, գրքեր, վարկածներ, խորհրդածություններ, մարդկային մտքի ապահովություն և նրա ստեղծած քաղաքակրթության ճոխ գաղափարները»։ Շատերն այսքանով գոհ են, որոնց համար իմ դղյակները երկրային կարճ կյանքը լցնելու չափ հարուստ ու հափշտակող են։ Ես այլևս գոհ չէի, և անքը նեղում էր ինձ, գրքերն անբավարար էին, իսկ արարողությունները չհագեցնող։ Ինչն էր պակասում, ինչն էր գաղտնիքը։ Երբ Վարդանին այս հոգեվիճակս հայտնեցի, վրաս ծիծաղեց. «Դու Իսրայելի վարդապետ ես ու չգիտես պատասխանը»։ «Ոչ, չգիտեմ պատասխանը»։ «Իսկ դու գիտես և մեզ չես ասում»։ «Ինչպես չեմ ասում, ամբողջ կյանքս որպես ուսուցիչ ձեզ նվիրեցի, բայց այն, ինչ որ ինձ հարցնում ես և գլուխոտի զուր տանջում, շատ պարզ է, այնքան պարզ, որ քեզ նման իրենց միտքը գրքերով ու գաղափարներով բեռնավորված վարդապետները երբեք չեն նկատում. Քեզ համար ճշմարտությունը նման է հարուստի գերեզմանի. այն այնքան ճոխ է ու զարդարված, որ դիտողները նրա վրա ամեն բան տեսնում են բացի մահից»։ Երբ ես երեխա էի, մեր գյուղի Խենթ Վահանն իր հիմարություններով գյուղացիներին անվերջ զվարճացնում էր։ Նրան ասում էին. «Վահան, գնա, ծորենը հասել է, գնա և քաղիր»։ Վազելով ուրախությամբ գնում էր արդ։ Երբ տեղ էր հասնում, հասկանում էր, որ մանգաղ չունի, և հիմար երեսով սրճարան էր ետ գալիս և ասում էր. «Մանգաղ չունեմ»։ Առանց ոչխարի ուղարկում էին ոչխար արածացնելու։ Դաշտից վերադառնում էր, «Ոչխարները չկան»՝ ասելով։ Մի օր էլ խեղճ Խենթի գլխին խաղ սարքեցին։ Որոշեցին նրան ամուսնացնել։ Հարսանիքի պատրաստություն տեսան և նրան փեսայի նման հագցրին։ Հարսանիքի խրախճակին շատ ուրախ էր, կերավ, խմեց, պարեց ու հանկարծ իր ապուշ ժպիտով հարցրեց. «Իսկ հարսն ո՞ւր է»։ Ես շատ երկար ծիծաղեցի։ Վարդանը չէր ծիծաղում, այլ ինձ էր լուրջ դիտում։ Վերջապես ունքերը պրկվեցին և բարկությամբ գոռաց վրաս. «Լռիր, հիմար վարդապետ, լռիր»։ Ինչքան հեշտությամբ ես ծիծաղում Խենթ Վահանի վրա ու չէ տեսնում, որ դու նրանից ավելի տխմար ես։ 30 տարի բանկում ես, աստվածաբանք վարդապետ ես դարձել, և այսքան տարիներ հետո առջևս կանգնելու հարցնում ես. «Մի բան պակաս է»։ «Ինչ է արդյոք»։ «Աստված է պակաս, այ տխմար, Աստծո կարիքն ունենք»։ «Այ Խենթ Մանուկ, քեզ ուղարկել են աստվածաբանության դաշտ, և հիմա դաշտի դատարկաձեռն վերադարձել ու Խենթ Վահանի նման պլշած նայում ես երեսիս և ասում. Աստված չկա այնտեղ»։ «Բայց ես Աստված ունեմ»,- առարկեցի վիրավորված հպարտությամբ։ «Եթե Աստված ունենայիր, նույնիսկ մեկ փշրանք ուրիշ ոչ մի բանի չէիր կարոտի»։ «Ով գիտի, մի գուցե քեզ անծանոթ հիմարություն է կախարդել միտքդ, քեզ կարծել տալով, թե դու Աստված ունես, և ըստ այն նրան պատշաճ ձևով չես փնտրում»։ Այս խոսակցությունը ամիսներով ինձ մտատանջեց։ Դասախոսելուց հրաժարվեցի, ինչ իմաստ ուներ, որ իմ աշակերտներն էլ նույն սխալը, նույն հիմարությունը կրկնեին և 30 տարի հետո հասնեին իմ հուսահատական վիճակին։ Աղոթում էի, որ Աստված Վարդանի ակնարկած այդ պարզ ճշմարտություն ինձ համար բացեր, ինչն աստվածաբանության վանդակից ինձ ազատ կարձակեր։ Մի գիշեր քնիցս արթնացա, լուծելով հանելուկը։ Զարմանում էի, թե ինչպես այդ պարզ ճշմարտությունն այսքան տարի չէի կարողացել հասկանալ։ Ինձ արթնացնող միտքն այնքան հստակ ու համոզիչ էր, որ ցատկելով դուրս ելա անկողնուց։ Մանուկ վարդապետը կանգ առավ, դիտեց հեռուները, պատուհանից երևացող սեգ լեռները և կրկին հանդիպելով իր ունկնդիրների աչքերին, փոխանակ շարունակելու իր խոսքը, մի հարց ուղեց նրանց. «Որն է մեծագույն հրամանը»։ Ահա ինձ արթնացնող միտքը հետևյալն էր, որ իր ամբողջ պարզությամբ և անհերկելի զորությամբ առջևս էր, այգաբացի արևի նման հետզհետև ավելի ուժգնորեն պայծառանալով. «Դու երբեք չփորձեցիր կատարել այս հրամանը, դու զանց հարար նրա կիրարկությունը և անցար ուրիշ բաներով զբաղվելու»։ Քո խելքը մինչև հիմա 1001 սրբազան խաղերով և աստվածաբանական ճոխություններով քեզ խապել է, որպիսի դու ամեն ինչով Աստծո մասին, ամեն տեսակ գաղափարներով զբաղվես, բացի կյանքի կոչելու այս մեկ հրամանից։ Դու նույնիսկ մեկ անգամ չես փորձել,
Այս հրամանը լյովին կատարել։ Վարդապետներն իրար նայեցին եւ իրենց շփոթախառն գլուխները գետնին հառած սկսեցին մտածել։ Մանուկ վարդապետը մի պահ լռեց։ Իսկապես սա կարող էր ճիշտ լինել մի վարդապետի համար, ով իր մանկությունից վանք էր մտել եւ Աստծուն նվիրվել։ Աշխարհն ուրացած եւ վանքում կամավոր կերպով ինքն իրեն բանտարկված, իր ամբողջ կյանքն Աստծուն եւ աղոթքի նվիրած մեկը, եթե այս հրամանը չէր կատարել, հապա ով կարող էր այն կատարել։ Սակայն Մանուկ վարդապետն արդեն գիտեր նրանց մտքերում ծնունդառած բոլոր հարցերն ու պատասխանները։ Այդ ձայն ինձ չէր ասում, որ ես Աստծուն չեմ սիրում, այլ ասում էր, որ երբեք չէի փորձել Աստծուն սիրել ամբողջ սրտով, ամբողջ հոգով, ամբողջ մտքով եւ ամբողջ զորությամբ։ Շեշտն այստեղ ամբողջի վրա էր, իսկ իմ սերն Աստծո հանդեպ մասնակի էր, եւ այդ մասը, որքան էլ մեծ լիներ, դարձյալ ամբողջը չէր։ Մեկ ակնթարթում ըմբռնեցի, որ առաջին հրաբանն իրականում Աստծո առաջին եւ մեծագույն հրավերն էր, նրա անհուն ժառանգությունը մոտ գործելու։ Հրամանը գաղտնի հրավեր էր, որի միջոցով Աստված ասում էր. «Վերցրու ինձ քո ամբողջ սրտով, հոգով, մտքով, զորությամբ եւ հարստացրու սիրտդ, հոգիդ, միտքդ եւ զորությունդ Աստվածանալու աստիճանի չափ»։ Ես զարմանքով հասկացա, որ ես հրամանը չէ, որ ոտնակող էի անում, այլ իմ որդիական իրավունքն էի արհամարում։ Կամավոր կերպով ես ինձ հոգևոր աղքատության էի դատապարտում, քանի որ Աստծո հրավերը հրամանի ձևով էր։ Ես էլ մյուս հավատացյալների նման կարծում էի, որ շատ մեծ ու թանկագին բան ունեմ Աստծուն տալու, եւ եթե տամ, շատ կաղկատանամ, եւ ինձ այլևս բան չի մնա։ Ախ այս կուրությունը, ախ այս վարակույն ինչ սև է եղել, իսկ նրա ետևում ճառագայթող ամբողջությունը ինչ փառավոր։ Այս գիտակցությունը շատ երկար չտվեց եւ կամաց-կամաց կործված լիալուսնի նման անհայտացավ ամպերի ետևում։ Սակայն այն իր գործը կատարել էր, եւ ես գիտեի, որ ուրիշ մակարդակի վրա ապրելիք հոգևոր կյանք կա։ Երբ Վարդան վարդապետին բացատրեցի այս դեպքը, գոհ ժպիտով ինձ նայեց ու ասաց. «Հոգին մտքից ավելի արագ է, ճշմարտությունը խոզարկելու մեջ։ Միտքը միշտ վանդակներ է հյուսում հազար տեսակ պայմանավորվածություններով, վախերով ու կասկածներով, իսկ հոգին միշտ ուզում է ճախրել դուրս հավերժության ոլորտները, ազատ ու համարձակ. ահա երեք գիշեր քունդ հարթել է ճանապարհը, և դու արթնացել ես ճիշտ այն պահին, երբ հոգի դեռ սուզվում էր հավերժության մեջ, դիտելով ճշմարտությունը և սրտիդ անկեղծ հարցերը տալով նրան»։ Գիտես, որ դա գրեթե ամեն մարդու հետ պատահում է։ Լավագույն ճշմարտությունները քնի և արթնության արանքում են բացվում։ Հոգին առիթ է ունենում դիտելու երկու աշխարհները։ Խելքը մի պահ լուսավորվում է մյուս աշխարից ճառագայթող ճշմարտությամբ և լուծում է իր խնդիրները, ըմբռնում է գաղտնիքներ և ներշնչվում անմահ գաղափարներով։ Սակայն այս լուսավորությունը ընդհանրապես մնում է բանտարկված քնի սահմաններում և արդեն գիտակցության չի հասնում։ Գիտես, որ հին ժամանակներում անապատի հայրերի ճգնողական կյանքի իդեալներից մեկը եղել է երբեք չքնելը, փորձում էին գրեթե անկարելին։ Այս մեկը պարզապես մարդկային բնության դեմ կատարված համար պայքար չէր, այլ ճգնավորը, ինչպես որսորդը, այդ երկու աշխարհների արանքից ձեռք բերվելի գիտության ետևից էր ընկել, տքնություններին իմաստ փոխանցելով և նրան ուշ հաղորդելով շարունակելու գերմարդկային սխրանքները։ Տեսնում եմ, որ դու երեք գիշեր լավ ճշմարտություն ես ворցացել, սակայն ինչպես տեսնում ես, այն սառույցի նման է, հալչում է ձերքերիդ մեջ, երբ անդենական աշխարից պատգամ ես ստանում, պետք է արագաշարժ լինես։ Ինչ պետք է անեմ, վարդապետ, ինչպես կարող եմ վերադառնալ այդ հոգեվիճակին եւ վերստին գտնել այդ ամբողջությունը, որ կարծես ամեն ինչի պատասխանն էր։ Ամբողջությունը Աստծո երեսներից միայն մեկն է, ինչը նաև հենց Աստված է։ Աստված այսպիսի բազմաթիվ երեսներ և անուններ ունի, որ հավատացյալին առհասարակ հայտնվում են հետմահու զարգացումների ընթացքում։ Քանի որ տեսողությունը բավականին զարգացել է, այդ երեսներից մեկն ընկալելու աստիճան, ուրեմ կարող ես ըմբռնել նաև ուրիշները և մեռնելուց առաջ ըմբոշխնել երկնային հաճույքները։ Հետևաբար ավելի նպատակահարմար է ըստիս, որ դու հոգիդ պատրաստես Աստծո երեսները դիտելուն, ոչ թե միայն մեկի ետևից գնալուն։ Այսինքն պետք է սովորես ծաղիկ քաղել, հետո կարող ես քո ուզած ծաղիկը հավաքել, հասկացա՞ր։ Հասկացա, դու միջև հիմա սովորածներիցս տարբեր նոր ընդունակության մասին ես խոսում, որ պետք է ձեռք բերեմ, որպեսզի կարողանամ Աստծուն հանդիպել։ Այո, պետք է վարդապետությունից անցնես վարպետության և թողնելով գրքերը սկսես զբաղվել հոգով, քո հոգով և պիեզերքի հոգով։ Գիտես, որ տառը մերցնում է, իսկ հոգին կենթանացնում։
Բավականին երկար ժամանակ զբաղվեց իր գրով եւ աստվածաբանական գրականությամբ, սուրբերի կյանքով եւ ուսուցումներով։ Նրանք լրացրել են քո հանդեպ իրենց պարտականությունը եւ արդեն մեռել են։ Քեզ այլևս տալու բան չունեն, հույսդ նրանցից կտրիր։ Նրանք քեզ հասցրել են օվկիանոսի եզրին, այսուհետ ուրիշ միջոցի եւ վարպետության կարիք ունես ճամփորդությունը շարունակելու համար։ Դժվար է այդ բոլորը թողնել, Վարդապետ, դու լավ գիտես, գրքեր կարդալու անվերջ ախորժակա։ Ես գիտեմ, որ հոգևոր կյանքս որքան է նրանցով հարստացել։ Անշուշտ հիշում ես, որ Հիսուսի աշակերտներից մեկը մոտենալով նրանից արտոնություն խնդրեց, գնալու եւ իր հորը թաղելու եւ ապա հետեւելու նրան։ Ահա, մինչեւ հիմա գրքերից եւ ուրիշ մարդկանցից ինչ որ սովորել ես, այսուհետ քո մեռած հայրն է, շատ սիրելի եւ հուշ թանկագին քեզ համար։ Բայց եթե ուզում ես կենթանի ու կենթանացնող Քրիստոսին հետևել, թող որ մեռելները թաղեն իրենց մեռելներին։ Շատերն են տեսնում այն, ինչ որ դու տեսար եւ հանդիպեցիր երեք գիշեր, բայց եւ այնպես շատերը կարեւորություն չեն տալիս դրան։ Շատերն անտեսում ու մոռանում են այն, իսկ ես նման վարդապետները գրկին դեպի գրքերն են վազում, որպիսի այնտեղ փնտրեն այն, ինչ որ երբեք չեն կարող գտնել։ Այ հիմար տղա, սիրելիդ եկել դրան ետևում կանգնել եւ անհամբեր դուռն է բախում։ Իսկ դու պատասխանում ես. Սպասիր, սիրելիս, դեռ նամակդ եմ կարդում։ Ամբողջությամբ չեմ հասկացել, ինչ ես ասում։ Մի փոքր էլ սպասիր, խնդրում եմ։ Տեսնեմ հայրերն ինչ են գրել քո մասին։ Նայեցի Վարդանի դեմքին եւ հիմարության վրա ծիծաղեցի։ Ինչքան ճիշտ էին նրա ասացները։ Մշուշները փարատվում էին նրա արև խոսքերից, եւ ես իրապես տեսնում էի, որ ինձ կանչող անհուն օվկիանի ափին եմ կանգնած։ Աստո ճանապարհի վրա անթացու պերդ էին այն բոլոր գրքերը, որ կարդացել ես, եւ անդամալույծի մաղճակալտ էին մինչեւ հիմա աչքերովդ եւ ականջներովդ սովորած ուսուցումներն ու վարդապետությունները։ Հիմա առանց տեսնելու, լսելու եւ առանց սովորելու նյութական այս աշխարհից կարող ես հոգու ակունքներից սնվել։ Նետիր անթացու պերդ, հավաքիր մաղճակալտ, որովհետեւ քեզ կրելու համար հոգիդ բավական զորավոր է, որպիսի մինչեւ վերջ անսայթաք քայլես հոգեվոր ճանապարհով։ Ներսդ նայր հավատքով, անտեսանելիին հանդիպելու, երանի նրանց, որ հավատում են առանց տեսնելու, որովհետև ինչ որ տեսնում ես, լոկ կեղև է, և ինչպես ավետարանն է ասում, տեսանելի բոլոր բաներն անտեսանելիից են առաջ եկել։ Բավական է, Վարդապետ, հասկացա, շնորհակալ եմ, ահա զարհուրած կանգնած եմ այդ անհուն օվկիանոսի ափին և դիտում եմ հորիզոնը։ Այժմ պատրաստ եմ ցամաքը թողնելու և ծովային ճանապարհով ճամփորդելու, բայց ուր է նավակս, նավարկելու վարպետություն էլ չունեմ։ Հոգիդ է նավակատ, իսկ ես քեզ կսովորեցնեմ ինչպես նավարկել մինչև որոշ կաղզիներ, ապա Սուրբ Հոգին ինքը գիտի, թե ուրիշ ինչեր առանձին կսովորեցնի քեզ։ Վարդան իր գրասեղանի մոտ գնաց, մի խոշորացույց հանեց գզրոցից և թղթի կտոր առնելով ինձ մոտ եկավ ու նստեց աթոռին պատուհանից ծորող լուսարձակումի տակ, մանկությանս բնագիտության դասերը հիշեցնող ամենածանոթ փորձերից մեկը սկսեց անել։ Նայիր, արևը թղթի վրա է, Աստված էլ բոլորիս վրա է, ու մեր ամբողջ էությունն է լցնում, ինչպես Սուրբ Պողոսն է ասում, նրանով է, որ ապրում ենք ու շարժվում և կանք։ Սակայն թող դա տեղյակ չէ, որ արևն է իրեն լուսավորողն ու տաքացնողը, մարդը նույնպես չի կարող ըմբռնել Աստծուն, մինչև Աստված չսկսի նրան այրել։ Խոշորացույցը բռնեց թղթի վրա և կենտրոնացրեց արևի ճառագայթները։ Թուղթը նախ սկսեց մխալ, իսկ հետո բռնկվելով ծակվեց, Վարդանը փչելով մարեց բոցը։ Այս խոշորացույցը մարդու խելքն է, որ կարող է ուշադրության կենտրոնացումով իմի հավաքել աստվածային ճառագայթումը։ Աստծո ամբողջությունը հասկանալու համար միտքը պետք է վերածել մի կետի, որ Աստծո մեկ այլ երեսն է։ Կետն Աստված է, ինչպես ամբողջությունը, սակայն խելքը չի կարող երկուսն էլ ըմբռնել։ Միտքը կարող է միջնորդ լինել մեր և Աստծո միջև, և եթե մտքին հաջողվի կետի վերածել ամբողջությունը, մեր էության մեջ հրկիզում տեղի կունենա և Աստծո կրակը կսկսի իր մեջ արդել և այլակերպել մեր մարդկային բնությունը, ինչպես կանթեղի ձեթը, հանդիպելով բոցին, սկսում է վառվել և ինքն էլ բոցի է վերածվում։ Վարդանը խոշորացուցն ինձ տվեց ու գնաց օջախի մոտից կտրված մի փայտ վերցրեց։ Սա վերցրու, այդ խոշորացույցով մի կետ արա և վրան գրիր, կետն Աստծո երեսն է, դիտիր այս երեսը և սիրիր, նրան քո ամբողջ սրտով, հոգով, մտքով ու զորությամբ, մինչև որ նա քեզ ժպտա։ Եթե հնարավոր լիներ Աստծո պատկերը նկարել, դատարկության մեջ մի կետ կլիներ լավագույն նմանությունը, իդեալ սրբապատկերը։ Կետն Աստծո արքայության դուռն է, և դու ես այն հարուստ մարդը, ում տերը նմանեցրեց մի ուխտի, որ ստիպված է ասեղի ծակից անցնելով ներս մտնել, հասկացա՞ր,
Փորձում էի հասկանալ, բայց ըմբռնեցի, որ նրա ասացներն առանց փորձելու հասկացվելիք բաներ չէին։ Վարդան արդեն ինձ հետ խոսում էր այնպիսի առակներով, որոնք աստծո արքայության բանալիներն էին, եթե կարողանայի օգտագործել դուրս ելնելու համար ոտքի ելա։ «Փոքր ինձ սպասիր», ասաց, «քեզ գիրք եմ տալու»։ Իր գրադարանից մի բարակ պրակ դուրս հանեց և ինձ երկարեց, գրքույկը վերցրի և ծիծաղելով հարց տվեցի. Ես կարծում էի, թե այլևս գիրք չպիտի կարդամ, քանի որ գրքեր ինձ այլևս սովորեցնելու բան չունեն։ Այս գիրքը նաև աստվածաբանության կետ է, կամ ավելի ճիշտ վերջակետ. Սուրբ Դիոնիսիոս Արիոպագացի «Յաղագս խորհրդական աստվածաբանության» տարիներ առաջ կարդացել էի, բայց չգիտեի, որ այսքան կարևոր է։ Հիմա առավել ուշադրությամբ կարդա։ Այն սուր է, որ խորտակելու է այն բոլոր շղթաները, որ քեզ կապում են գրքերին և ուսուցումներին։ Այդ փոքրիկ գիրքն աստվածաբանությամբ թունավորված վարդապետների համար հակաթույն է։ Պիտի հասկանաս, որ հանուր աստվածաբանությունը քեզ խորան բարձրացնող լոկ աստիճաններ է, ուրիշ ոչինչ։ Գծից այն կողմ անցնել։ Վարդան ինձ ազատեց վանական բոլոր պարտականություններից ու ծեսերից, բացի կիրակնորյա սուրբ պատարագից, և վանքի նկողային սենյակներից մեկում ինձ բանտարկեց, ետևիցս դուռը կողպելով, ինքն էր միայն ինձ այցելում և ճաշ բերում։ Այս բանդը դրախտի կվերացվի, երբ ամբողջ էությամբդ աստծուն սիրել սովորես։ Մինչ այդ այն դագաղդ է։ Այս աշխարհը բոլոր մարդկանց համար զարդարված դագաղ է, այնքան հարուստ, որ ոչ ոք այնտեղից դուրս գալ չի ուզում։ Դու, սակայն, ուզելու ես փրկվել նրա ահավոր մերկությունից, իսկ դրա միակ ճանապարհը սերն է, աստվածային սերը։ Աստվածային այդ սերը քեզ մանրելու և փոշիացնելու է, մինչև որ ուխտնասեղի ձակով անցնի։ Իսկապես այդ խցիկում բանտարկված աստծուն սիրելու ձատ ուրիշ բան չունեի անելու։ Եթե այստեղ չկարողանայի աստծուն սիրել ամբողջ էությամբս, ուրիշ էլ որտեղ պիտի կարողանայի։ Փոքրիկ պատուհանից լույսը ծորում էր հատակի վրա, կետի տեսք թողնելով։ Խոշորացույցը տափակ փայտի կտորն ու Դիոնուսիուսի յոթեջանոց գրքույկը մոտս էին։ Փայտի ճիշտ կենտրոնում մի կետ բացեցի, խոշորացույցով այրելով և դրա տակ գրեցի. «Կետն Աստծո երեսն է»։ Դժվար էր երկար նայել կետին, որովհետև երբ ուշադիր դիտում էի, հանկարծ կորչում էր տեսադաշտիցս։ Մի պահ դիտելուց հետո կետը վերածվում էր ամբողջության, իսկ ամբողջությունը կետի։ Աստված ասես ինձ աչքով էր անում կետի միջից, երբ փորձում էի ներս մտնել։ Աստված կորչում էր ամբողջի մեջ։ Իմ և կետ Աստծո միջև հետաքրքիր թաքստոցի խաղ սկսվեց։ Մարդկային բոլոր հատկանիշներից Աստված մերկանում էր, կետի հետևում թաքնված խորհրդի վերածվելով։ Սուրբ Դիոնիսոսի գաղափարներն ամբողջովին ինձ համոզել են այն, որ Աստծուն գտնելու համար պետք է Աստծո վերաբերյալ բոլոր գիտելիքներից հրաժարվեմ և մուտ գործեմ անգիտության ոլորտ։ Սուրբի տրամաբանությունը շատ պարզ էր։ Աստծո մասին մեր բոլոր իմացածներն ու անվանումներն արարածների աշխարհից են փոխարվել, մարդկային մտքի մաղով անցնելով։ Նույնիսկ Աստված իր մասին խոսելիս ստիպված է լինում գործածել մարդկային բառեր, որպեսզի արարածներն ու մարդկային հարաբերություններն առհասարակ դրանցով նկարագրվեն։ Միտքը կարող է միայն այս բառերն ըմբռնել ու գործածել, իսկ Աստված անեղ է և բոլորովին տարբեր իր արարածներից։ Աստվածաբանությունը հավատացալին կարող է միմիայն դեպի նշանակետ ուղղությունը ցույց տալ, բայց չի կարող տալ նշանակետը, որ Աստված է։ Ուստի հավատացյալ արկենդանի Աստված գնալու ճանապարհին պիտի հրաժարվի իր համար թանկագին գաղափարներից, մեկ առ մեկ քննելով, որ դրանք Աստված չեն և չեն կարող Աստծուն ճշգրիտ ներկայացնել։ Աստծո վերաբերյալ բառերը, անունները, գաղափարները պետք է սանդուղքի աստիճանների նման օգտագործել, նրանց վրա կանգնել, քննարկել ու որոշել, որ նրանք Աստված չեն, և ժխտելով այդ ստորագրյալները դեպի վեր ընթանալ։ Օրինակ, Աստված լույս է, բայց նա մեր իմացած լույսը չէ, Աստված սեր է, սակայն մեր իմացած բոլոր սերերն արարածներին են պատկանում։ Աստվածային սերն ինչ է, մենք չենք կարող ըմբռնել։ Ըստ Սուրբ գրքի Աստված հայր է, բայց մեր մարմնավոր հայրերին որքանով է նման։ Սուրբն այնքան անխղճորեն էր Աստծո վերաբերյալ բոլոր անունները ժխտում, որի վերջո միայն մնում է փառավոր խավարը, ուր Աստված թաքնվել է իր իսկությամբ։ Աստվածային խավարը մտքի համար խավար է անհրաժեշտությունից ելնելով և ոչ թե իր էությամբ, որ ինչ-որ տարբերություն ունի խավարից և բարձր է լույսից։ Մի օր Վարդանը նետ ու աղեղով ներս մտավ, շատ թանկարժեք աղեղ էր, ոսկեզոծ ու սադաֆից պատրաստված։ Բաղեշի կառավարիչ թուրք փաշան էր նրան նվիրել որպես երախտագիտության նշան։ Որսի ընթացքում, երբ փաշան դաշտում սեղանի շուրջ ուրախանալիս է լինում,
Հանկարծ տեսնում է Վարդանին ու երեք հայվանականին, որ այդ տեղերով են անցնելիս լինում։ Փաշան նրանց ճաշի է հրավիրում և հարգալից պատվի արժանացնում։ Ճաշի ավարտին Վարդանը շնորհակալություն է հայտնում Փաշային և ասում. Աստված պիտի ուրախացնի ազնվասիրտ Փաշային և նա տխրությանը վերջ պիտի տա։ Փաշայի զարմացած երեսին նայելով Վարդանը Մարգարյանում է. «Այս տարի Փաշայի որդին ի վերջո զավակ պիտի ունենա իր երկրորդ կնոջից»։ Փաշան զարհուրում է. «Բայց դու որտեղից գիտես այս բոլորը, դու ով ես»։ Վարդանը ժպտալով շարունակում. «Մենք չգիտենք, թե ում ենք հյուրասիրում, երբ Աստծո անունով մեկին ընդունում ենք»։ Դու եկող տարի այս ժամանակ ձեր առաջին թորնիկին պիտի սիրեք, տուրսում պիտի լինի նրա անունը։ Այդ ժամանակ Փաշան ծնկների վրա ընկած սկսում է Վարդանի ձեռքը համբուրել ասելով. «Տեսնում եմ, որ դու Սուրբ Էվլիա ես, տուրսունի մեռած եղբոր անունն էր»։ Պատերազմի ընթացքում նա իմ ձեռքերի վրա հոգինավանդեց, և ես երդում էի տվել, որ առաջին թորնիկիս նրա անունով պիտի կոչեմ։ Ահա Փաշան ուրախացած ուզում է իր ոսկիներից Վարդանին տալ, բայց նա բնականաբար մերժում է։ Այդ պահին Փաշան իր թանկարժեք աղեղն ու նետերն է Վարդանին նվիրում, որոնք որպես զարդ և հիշատակ պահում է իր աշխատասենյակի պատի վրա կախված։ «Չգիտեի, որ այս աղեղը մի օր հոգևոր գործի համար պիտի ծառայեն, երբ ես այն որպես օրինակ վերցնելով դա պիտի տամ իմ աշակերտին, նայիր»։ Եթե այս աղեղը որպես աստվածաբանություն ընդունենք, ըստ Սուրբ Դիոնիսոսի, հավատացյալը, որ կույր է, իր խելքը որպես նետ զետղում է նրա մեջ։ Ընդունենք այս սենյակը տիեզերքն է, իսկ արևը Աստված։ Նետաձիգը երբեք արևը չի տեսել, սակայն սովորել է, որ արևը տիեզերքից վեր ու բարձր է։ Ուստի, եթե կարողանա տիեզերքից դուրս ելնել, կարող է արևին հասնել։ Իր աղեղի շնորհիվ նետը դեպի արևն է ուղում և ուզում է հասնել ու որսալ արևը։ Իր խելքը հավատով լարում է նետարձակելու համար դեպի արևը։ Վարդան աչքերը փակում է և նետը, որ պարանով իր մեջքի ներկապված, պատահական քաշում է։ Նետը մխրճվում է պատի մեջ, Վարդանը հետ է քաշում ու կրկին արձակում, և նետը այս անգամ պատին խփվելով ընկնում է։ Ահա սխալ աստվածաբանությունները խելքը սխալ ուղղությունների են առաջնորդում, ինչը միշտ հուսախապությամբ է վերջանում։ Հավատացյալի միտքը միշտ Արարածի է հանդիպում և ոչ թե կենդանի Աստծուն։ Տարօրինակ երևույթներից կամ առեղծվածային գաղափարներից հափշտակված հանդիպում է Սատանային, հրեշտակներին, դևերին, այլ հոգիների և էներգիաների, դրանք Աստված կարծելով։ Հետևաբար Դիոնիսիոսը մեզ սովորեցնում է, որ եթե բոլոր այդ արարածների մեջ սպրդես, դեպի արևը տանող ճանապարհը դատարկություն է։ Մերժել բոլոր արարածներին և միտքն ուղղել դեպի այդ դատարկությունը, նրա առաջարկած ժխտական աստվածաբանությունն այդ բացը գտնելը և խելքն այնտեղից դեպի արև նուղրելն է։ Վարդանը կրկին աչքերը փակեց և սկսեց ձեռքերով պատերը շոշափել։ Քարերին մեկ առ մեկ դիպչելով ասում էր. «Սա քար է և ոչ թե դատարկություն. Սա էլ դատարկություն չէ, սա էլ չէ. Աստված լույս չէ, նախավար էլ չէ. Աստված ոչ ժայռ է, ոչ էլ ջուր խմելու, ոչ միություն է, ոչ էլ բազմություն. Նա մեր իմացած երյակի նման չէ. Ոչ մեր իմացած հայրն է, ոչ էլ որդին. Անշուշտ նա աղավնի էլ չէ, նա բոլորովին տարբեր է. Ահա սա է դատարկությունը, սա է դեպի Աստված բացվող պատուհանը»։ Դիոնիսոսն ուզում է ասել, որ խելքդ այդ դատարկությունից դուրս ուղարկիր, որովհետև դա է արևի ճանապարհը։ Վարդանը պատուհանից դուրս գցեց նետը, ապա ետ քաշվեց և մի քանի անգամ նույնը կրկնեց և ինձ հարցրեց. «Հասկացար»։ «Այո, Հայր Սուրբ», բայց նետը ոչինչ չորսաց, դատարկ վերադարձավ նետաձիգին, խելքը չհասավ առաստված և չկարողացավ արևին խփել։ «Հա-հա-հա-հա, դա է անկյունադարձը, դա է մտքի մեծագույն հեղափոխությունը, որ հավատացյալը կարող է ունենալ»։ Այդ անջարակ փորձերից հետո միտքը համոզվում է, որ արևին հասնելը իր գործը չէ, և ուրեմն խոնարհվում է այս մեծ խորհրդի առջև սրտին ճանապարհ տալով, որպիսի այն փորձի հասնել։ «Իսկ սրտին հաջողում է այդ անել, Հայր Սուրբ, կարող է արևը որսալ»։ «Այո, այն ուրիշ ճանապարհ գիտի, ոչ թե գրավել, այլ գրավվել, ոչ թե խփել, այլ խփվել. Սիրտը մեծ աման է, ոչ թե մկաներից, այլ հոգուց են նրա պատերը շինված. Այն նաև գիտի սիրել և արևի հետ սիրո պարապարել. Այն չի գնում դեպի արևը, այլ սպասում է, որ արևն իրեն այցելի»։ Վարդանը ծնդրադրեց և ձեռքերը վեր բարձրացրեց աղոթելու նման։ Քիչ հետո կարծես հրաշք պատահեց։ Առավոտյան արևը սկսեց մութ գործել պատուհանից ներս ու Վարդանի վրա ծորեց, նրան ողողելով գեղեցիկ կենսուրախ լույսով։
Աստված իր սուրբ հոգով գալիս է սիրտը համբուրելու եւ սիրտն արևի համն է ճաշակում, ինչպես Քրիստոսը խոստացավ. Ահա ես դրան արչև եմ ու փախում եմ։ Եթե մեկն իմ ձայնը լսի եւ դուրս բացի, ներս կմտնեմ եւ նրա հետ կընթրեմ, նա էլ ինձ հետ։ Ահա դա այնպիսի խրախճանք է, որ մարդուս ամբողջ էությունը գինովացնում, միտքն էլ ներքև սիրտն է իջնում եւ հագենում երկնային մեղրով։ Վարդանը ոտքի ելավ, դեպի ինձ թեքվեց ու հարցրեց. Հասկացար։ Այո, հարցրից լյուլի պատասխաններ տրվեցին։ Շատ լավ, ասաց Վարդան ու վերցրեց Դիոնիսոսի գիրքը, խոշորացույցն ու փայտը, որի վրա կետ Աստծո երեսն էի գծել։ Այլևս սրանց կարիքը չունես, արդեն փառավոր պատուհան ունես, ուզածից չափ վայելիր, այժմ մնաս բարով։ Ես սկսեցի դիտել պատուհանը, որտեղից օրերով եւ գիշերներով միտքս դեպի ունայնություն ուղեցի։ Ամբողջ էությունս մեծ անդնդի վերածվեց, ներ աշխարհը ստխրեց ու չորացավ։ Մտքիս համար ոչ մի բռնվելու տեղ, կրթնելու ոչ մի հնարան չկար։ Մինչև այսօր իմ իմացած ամեն բան մերժում էի, որովհետև նրանք աստված չէին։ Աստծո եւ իմ միջև մեծ անջրպետ գոյություն ուներ, եւ այդ ունայնության մեջ միտքս Վարդանի նետի նման միշտ վայր էր ընկնում, որովհետև բռնվելու տեղ չուներ։ Հաճախ էր միտքս այդ մերկության դեմ ապստամբում։ Տեսիլքներ, ձայներ, գույներ էին գալիս միտքս զբաղեցնելու, բայց ես բոլորն էլ մերժում էի։ Մի օր հայտնվեցի ունայնության մեջ եւ միտքս այնքան խաղաղ էր, որ ուրիշ ոչ մի բան այլևս չէր փնտրում։ Դա Աստծո ճանապարհի վրա վերջին կայարանն էր։ Միտքս հասել էր իր բնական վիճակին, իր վերջին նավահանգստին, չէր գտել Աստծուն, բայց մոտեցել էր նրան ամենամոտ մերձավորությամբ։ Ինչ լավ էր այնտեղ, չգիտեմ, քանի ժամ էի գնացել, բայց երբ արթնացա, անթարգմանելի մի կատարելություն էր ինձ սպառուրել։ Այնքան լավ էի զգում, թե հոգով, թե մարմնով։ Լցված էի ուժով եւ զորությամբ։ Վարդանին հարցրի այդ վիճակի մասին, գոհունակ դեմքով ժպտաց եւ ասաց. Միտքդ ինչպես է մորդ արգանդում եւ կամ առաջին ամիսներին հիշում ես, ոչ ոք չի կարող հիշել այդ ժամանակները, հավանաբար հիշարժան որևէ բան չի պատահել։ Իսկ ես քեզ ասում եմ, որ մեր մտքի ամենակարևոր ու փառավոր գործունեությունն այդ ժամանակներում է պատահում։ Ինչ կասես։ Նայցի Վարդանի երեսին չհավատալով, իսկ նա Քրիստոսի խոսքերից մեկը մեջ բերեց դեմքի ծիծաղելով։ Մանուկների հրեշտակները տեսնում են իմ հոր երեսը, որ երկնքում է։ Ասա ինձ, Հովանես Մկրտչին, ինչպես շարժվեց իր մոր որովայնում, երբ մայրը լսեց Մարիամի ողջույնը։ Մտքի ամենազորավոր վիճակն իր մտածած պահը չէ, այլ մտածելուց դադարած, հանգիստ առած պահն է, երբ այն վերածվում է հայելու և ստանում աստվածային ճառագայթները։ Ինչու է, որ ամեն գիշեր քնում եւ միշտ թարմացած ու նորոգված են գարտնանում։ Խորքունը, աներազ եւ անհիշատակ, ի՞նչ է անում ես։ Արդյոք մեզ արգանդային վիճակին է վերադարձնում, եւ մենք տեսնում ենք Աստծո երեսը, որ հավասարապես է ժպտում թե բարիներին, թե չարերին։ Իսկ եթե մեկը գիտակցաբար է սպասում Աստծո ներկայության առջև միտքն արկախելու, ի՞նչ է պատահում։ Եսայի Մարգարեի ասածը, Աստծուն սպասողները չեն հոգնում, այլ արծվի նման թևերն ընդարձակելով հանգստանում են։ Երիտասարդները հոգնում են ու տկարանում, բայց տիրոջ սպասողները երբեք չեն հոգնում։ Երբ միտքդ սկսում է հաճույք ստանալ աստվածային ունայնության մեջ հանգստանալիս, սիրտդ սկսում է արևի այցելությանը պատրաստվել, թեև միտքն այդ վիճակում հիշելու ու մտածելու բան չունի, բայց գոհանում է իմանալով, որ դատարկությունն այնքան էլ դատարկ չէ, այլ ճշմարիտ լեցոնություն, որ ներառում է բոլոր սերմերն ընդգրկող հողը աստվածայինը։ Վարդան ինձ խցից դուրս հանեց ու վանական բնականոն կյանքին վերադարձրեց։ Միտքը այլևս արգելք չպիտի լինի սրտից շարժումներին, այլ պիտի օգնի նրան իր հանդարտությամբ սպասելու արևի այցելությանը։ Իսկապես կյանքս բոլորովին փոխվեց։ Այդ դատարկությունը կարծես հոգիս իսպար դատարկել էր ամեն ավելորդությունից։ Եկեղեցու աղոթքներն ու շարականներն արդեն այլ կերպ էին դուրս գալիս բերանիցս։ Երբեք չէի մտածել, որ բարերն այդքան հզոր կարող են հնչել եւ ազդել հոգուս վրա։ Կարծես թե նոր էի բոլոր բարերը սովորում, առաջին անգամ երկրպագություն անում։ Խնկի հոտը երբեք այդքան հաճելի չէր եղել։ Ինքնաբերաբար առանց իմանալու իմ մեջ հեղափոխություն էր տեղի ունեցել։ Վարդան ասաց, որ հոգուս մեջ նոր տեղ է բացվել ամեն ինչի համար։ Երբ աստվածային ունանության մեջ մտած միտքը ջետ է դառնում, բարերի ճիշտ իմաստների վերաբերյալ հատուկ հասկացություն է ձեռք բերում, որովհետև այդ ունայնությունը բոլոր իմաստների արգանդն է, որտեղից ծնունդ են առնում նաև բոլոր գաղափարները։ Վարդանը խոստովանեց ի վերջո, որ արևի և նետի միջև
Այսինքն Աստծո եւ մարդկային մտքի միջև ձգվող այս ունանությունը կամ դատարկությունն Աստծո բանն է։ Լոգոսը Աստծո միտքը, որի մեջ են բոլոր մտքերի արմատները թաղված, որոնք սնվում են իրենից առանց իմանալու թե ինչպես։ Դու հայտնում ես նրան քո իղձերն ու փափագները, որ ուզում ես հասնել արևին, եւ նա իմանալով քո սերն արևի հանդեպ վարձատրում է քեզ ջանքերի դիմաց։ Ձկնորսը դատարկծովն է նետում իր ուրկանը, և ձկներով լեցունայն դուրս է քաշում։ Այդպես չէ։ Վարդան իր իմացած քարայրերում ինձ արդեն տալիս էր 40 օրվա առանձնության արտոնություն։ Բոլոր քարայրները նույն ազդեցությունը չունեն, ասում էր նա։ Մի շարք քարայրներ նույնիսկ խենթացնում են ոչ փորձառու ճգնավորներին, որովհետև բացական դաշտում են գտնվում, կամ այնտեղ չբարիներն են բնակվում։ Այդպիսի վայրերը շատ ընտիր են ճգնավորի համար, երբ նա բավականին զորանում է և իր հոգևոր մկանները փորձության ենթարկելու համար սուրբ հոգուց մղվում դեպի այդ վայրերը, այնպես ինչպես մեր տերն անապատ տարվեց, կամ ինչպես Սուրբ Անտոն անապատականն էր համարուրեն հեթանոսների գերեզմանատան դամբարաններում օրեր ու գիշեր անցկացնում չբարիներին հանդիպելու և այդ հողաշերտը նրանց ձեռքից գրավելու համար։ Ինչու ես չբարի կոչում սատանային ու դևերին, և նրանց անունները չես տալիս։ Շշ, արեց Վարդանը, մատը շուրթերի վրա դրած։ Մեր որոշ հայրեր երբեմն այդ անվանում իրենց գրություններում գործածում են, որպիսի իրենց բերանում հաճախ չառնեն չարի անունը։ Արդեն քաջ գիտես բարերի զորությունը հոգևոր աշխարում, որտեղ էակներն իրար հետ հաղորդակցվում են հարազատ զգացումներով և իր անուններով, որոնք բոլորի կենդանի հասցեներն են։ Տեր Աստծուց Սուրբ Անուննի զուրտեղը բերանը չառնես, որովհետև Տերը հատուկ կերպով է ներկայանում այնտեղ, որտեղ իր Սուրբ Անունն է կանչվում։ Հիշում ես կապակցությունը կետի հիվանդողության, ահա այդպես Աստված և իր անունը։ Այդ է պատճառը, որ խստի վարքելված է կանչել մեռելների հոգիները կամ դևերի կախարդական անունները, որոնք առիթ են փնտրում մարդկանց կյանք թափանցելու։ Հիմարները կարծում են այդ ամենը հաճույք է, բայց Աստծո խոսքը զգուշացնում է, իր ձեր կնոցի բնից ներս մտցնողը նրա իսկ կողմից կխայթվի։ Դու առանցին ես անցկացնելու ժամանակը տանապատում, որ չբարիների ու բարիների բնակավայրն է, շատ կարճ ժամանակում կհասկանաս, որ այդ ամայությունն էլ այնքան ամայի չեն, որքան դու կարծում էիր։ Ասացները ճիշտ էին, և ես այդ բոլորը տեսա, սակայն ներող եղեք, չեմ ուզում խոսել, մանավանդ որ արտոնված էլ չէ ինձ շատ բաների մասին խոսել, նույնիսկ եթե խոսեմ էլ, իմաստ չի ունենա ձեզ համար։ Քարայրներում անցկացրած 40-օրյա շրջանում Վարդան ինձ արտոնել էր մենակ մինյութի մասին մտածել։ Մտածելու արվեստի մեջ նա մոլերանդորեն կետի կողմնակիցն էր, ըստ Վարդանի արքայության դուռը կետն էր, և միայն հզորներ են ջարդելով այնտեղից ներս մուտք գործում։ Իսկ շփոթված միլիոնավոր մարդիկ նման են քաղցած շան, որ հարյուրավոր ոսկորների դաշտում շվարած, ոսկորներից մեկը թողնելով, մյուսի վրա են անհագորեն հարձակվում, ջանալով ամբողջը միանգամից ուտել։ Ուզում եմ, որ այս անգամ շնորի մասին մտածես, ասաց ինձ։ Եթե ուզում ես այդ նյութի վերաբերյալ քեզ 3 ժամ բանախոսություն կտամ, պատասխանեցի ինքնավստահ։ Իսկապես շատ լավ, ուրեմն կարող ես ինձ ասել, թե որոնք շնոր չեն։ Մեղքն ու չարը։ Մեղքն ու չարը, դրանք Աստծո մեծագույն շնորներն են, Վարդապետ։ Երբ Վարդան իմ ապշած դեմքը տեսավ, ծիծաղեց։ 3 ժամ պիտի խոսեիր ու դա չգիտեիր, հա՞։ Այս է քո գիտությունը, 40 տարի աստվածաբանություն ես սովորել 3 ժամ շնորի մասին խոսելու համար, հիմա 40 օր պիտի մտածես, թե ինչը շնոր չէ։ Վարդանը գնաց և ես սկսեցի առանցին օրեր ու գիշերներ մտածել, մինչև որ կամ ուղեղս էր կանգ առնում մտածելուց, կամ քունը գրավում էր աչքերս։ Եթե նույնիսկ մեղքն ու չարն են Աստծո շնոր, ուրեմն ինչն էր մնում։ Ամբողջ տիեզերքը ստեղծված ամեն ինչ շնոր է, Աստծո նվեր։ Վարդանը սակայն հարցրել էր, թե ինչը շնոր չէ, 30 օր հետո կրկին ինձ այցելեց և անճարակությունը տեսավ։ Չկա հայր Սուրբ, չկա, ամեն ինչ շնոր է, ամբողջ տիեզերքը շնորի օվկիանոս է, և ամեն ինչ Աստծո ժպիտի նվերն է, նրա սրտի ծաղիկները մեզ պարզված, չկարողացա նույնիսկ մեկ բան գտնել, որ շնոր չլինի, տեսա, որ նույնիսկ մեր բարի գործերը վերջին հաշվով Աստծո շնորներն են։ Դու մտքովդ փորձեցիր պատասխանը գտնել, հիմա հարցրու իմաստությանը, որպիսի նա քեզ շնոր անի։ Գիտես, որ շնոր կա, որ օգնում է հայտնաբերել երազները, հանելուկներն ու գաղտնիքները, ինչպես Հովսեփ գեղեցիկը, Դանիել Մարգարին ու Սողոմոն թագավորը նրանից օգտվեցին և բազմաթիվ խնդիրներ հրաշալիորեն լուծեցին։ Երբ սկսեցի Աստծուն աղաչելով հարցնել, կոչ ուղղելով նրա իմաստությանը, սկսեցի զանազան ձևերով Մարիամ Աստվածածնի տեսիլքները տեսնել։
Նա սակայն ինձ հետ չէր խոսում եւ աղաչանքներս անպատասխան էին մնում։ Հանկարծ իմ մեջ մի զգացում ծնվեց։ Նրա ներկայության առջև կանգնել ու նրա գեղեցկությունը վայելելը հազար հարցերի պատասխանից ավելի թանկագին էին։ Ես հասկացա, որ երկնային էակներն ավելի կարևորություն են տալիս ընկերության ու սիրում, քան գիտությանը։ 39-րդ օրը տիրամայրն ինքը տեսիլքի մեջ ինձ հարցրեց. «Ինչ է, որ շնորհ չէ»։ Ես լալով պատասխանեցի. «Դու գիտես, ով մայր, դու գիտես»։ Այդ ժամանակ ձերքը մեկնելով երկինքը ցույց տվեց։ Հանկարծ մի թռչնի թևահարության ձայն լսեցի։ Աջ ուսի շուրջը մի սպիտակ աղավնի էր թռչում։ Երբ փորձում էր ուսիս վրա թառել, տեսիլքից արթնացա։ Աղավնի, այսինքն սուրբ հոգու խորհրդանիշը, սուրբ հոգին, որ պարգևիչն է բոլոր շնորհների, սակայն և այնպես ինքը շնորհ չէ, նա հավիտենական ընկեր է։ Ես հասկացա, որ այս հարցումը լոկ պատրվակ էր, որովհետև դրա պատասխանը գտնելու ճանապարհին ես ճշմարիտ խոնարհություն սովորեցի, ես ոչինչ չեմ առանց Աստծո շնորհի և ոչ մի իրավունք չունեմ հպարտանալու, ինչպես Սուրբ Օգոստոսն էր ասում, հպարտացողը թող տիրոջով հպարտանա։ Մի ուրիշ օր Վարդան ինձ մի ոսկե դրամ տվեց և ասաց. «Սա վերցրու ծախսիր»։ Եվ ինքը գնաց։ Ես օրերով մտածեցի, թե ինչ էր ուզում դրանով ասել։ Քարերի մեջ բանտարկված դրամն ինչպես և որտեղ պիտի ծախսեի։ Արդյոք պիտի ներքևիչնեի և որպես ողորմություն այն մի աղքատ հով վիտայի։ Ձյուն էր եկել, և ես ամբողջ ուժովս դրամը նետեցի հեռու ձյուների մեջ ու հանգստացա։ Գիտեի, որ այդ էր հարցի ճիշտ լուծումը։ «Ինչպես ծախսեցիր փողը»՝ հարցրեց Վարդանը։ «Քեզ ինչ»՝ պատասխանեցի։ «Ով կարող է իր ծախսած փողերի հաշիվը պահել և մականացուներիս համար ինչ տարբերություն կա ծախսված ու կորցված դրամի միջև»։ Այսպես 2 տարի անցա, և ես առանցին ճգնություններով կամ հենց վանքում շարունակեցի Վարդանից մասնավոր կրթություն ստանալ։ Գիտեի, սակայն, որ կրակով չէի մկրտվել։ «Երբ պիտի մկրտվեմ»՝ հարցրի Վարդանին։ «Չգիտեմ»՝ ասաց։ «Գրեթե ամեն ինչ պատրաստ է և փայտը բավականին չորացել է, պատրաստ բռնկվելու»։ Ավելի լավ է կրկին մտնես նկուղային խուցը և ուղակի հարցնես կրակով մկրտողին, Քրիստոսին։ Աղոթքներիս որպես պատասխան շարունակ մի երազ էր գրեթե նույնությամբ կրկնվում։ «Մի կուր երեխա 7 տարեկան, տարիքը հստակ գիտեի, մեծ քաղաքի մայթերի վրա դրամ էր մուրում և որպես խաղ փոքր ողորկ խճաքարեր էր հավաքում։ 4-5 անգամ երազը կրկնվեց և շվարած փորձում էի հասկանալ դրա իմաստը, ուստի և աղաչանքներս երազներ մեկնելու շնոր տվող Աստծո իմաստությանը կրկին ուղեցին։ Մի գիշեր քնի մեջ կրկին ու երազը տեսա և նույն կույր երեխային, բայց հանկարծ հոյակապ մի տեսիլք բացվեց աչքերիս առջև։ Կարծես երկնային Երուսաղեմը լիներ, փառավոր պալատում աթոռի վրա բազմել էր տիրամայրը և Մանուկ Հիսոսը նստած էր նրա ծնկների վրա։ Տերը համբուրեց իր մորն ու ներքև իջավ, վազելով պալատից ու Սուրբ Քաղաքից դուրս եկավ, հասավ երկրային քաղաքը, գտավ մուրացկան երեխային ու բարեկամացավ նրա հետ, ապա ձեռքից բռնելով նրան պալատ տարավ։ Տերն ուզում էր նրա հագուստները պարտեզում փոխել, բայց երեխան դիմադրում էր և չէր ուզում փոխվել։ Նա նաև հպարտ էր իր հավաքած քարերով, որ Մանուկ Հիսուսին էր ցույց տալիս, ով գրպանից մի ափ թանկագին քարեր հանեց ու խաղ առաջարկեց երեխային։ Վերջինս պիտի 1 քար տար իրեն, իսկ ինքը 1 ադաման երեխային։ Երբ երեխան ձեռքն առավ ադամանդը, շոշափելուց հետո դեմքը թթվեցրեց ու գետին նետեց թանկագին քարը ասելով. «Իմն ավելի գեղեցիկ է, ողորկ է և նուրբ»։ Եվ Հիսուսի ձեռքից իր խճաքարը խլեց։ Մանուկ Հիսուս, բռնելով նրա ձեռքից, պարտեզում պատրաստված մի հիասքանչ սեղանի առջև նրան նստեցրեց։ Տիրամայրը նստել էր սեղանի գլխին, Մանուկը ձանձրացավ սեղանի առաջ նստելուց և աթոռիտ իջնելով մի անկյունում ծնրադրեց և շարունակեց մուրալով հաց ուզել։ Տերը մի ափսե ճաշ դրեց նրա առջև, ուտելիս երեխան ճաշի կեսն իր վրա թափեց և գետինը կեղտոտեց։ Հիսուս Մանուկը զարմացած և ճարահատ իր մոտ գնաց ու հարցական նշան արեց իր ձեռքերով։ Սուրբ Մարիամն ասաց նրան. «Եթե երեխայի աչքերը չբացես, չի կարող քեզ հետ խաղալ. Եթե ուզում ես, որ քեզ հետ ընկերանա և մեզ հետ պալատում ապրի, պետք է նրա աչքերը բացես»։ Տերը ժպտադեմ մոտեցավ երեխային և հարցրեց. «Ուզում ես տեսնել»։ «Այո»՝ պատասխանեց երեխան, «ամեն բանից ավելի շատ դա եմ ուզում»։ «Շատ լավ, եթե աչքերդ բացեմ, ինձ ինչ կտաս»։ Երեխան մի պահ մտածելուց հետո պատասխանեց. «Բոլոր քարերս քեզ կտամ»։ Եվ բոլոր քարերը տիրոջ ափերի մեջ լցրեց։ Երբ Տերը ձեռքը երկարեց ու դիպավ երեխայի աչքերին, հանկարծ հասկացա, որ այն կույրը ես էի։ «Թող աչքերդ բացվեն»՝ հրամայեց Տերը,
եւ աչքերս անիմանալի լույսով բացվեցին։ Արտնացել էի ամբողջ ճայությունս լույսով ողողված եւ խոցս աննկարագրելի փառքով լցված։ Չեմ կարող ձեզ բացատրել, տղայք, թե այդ լույսը որքան էր ուժեղ ու սքանչելի։ Նա արևի լույս չէր, այլ կարծես թևավոր հոգի լիներ, որ թանձրորեն լցրել էր սենյակը եւ ողջ ճայությունս սպարուրել լուսավորելով ամեն ինչ առանց մի գաղտնիք թողնելու։ Ծնրադրեցի եւ մի բանի համար էի աղոթում, որ այդ լուսավոր գիտակցությունը ինձ շուտով չլքի ու չհեռանա ինձանից։ Չէի ուզում ոչ ոքի տեսնել, ոչ մի ուրիշ բան կամ ասել, բացի այդ նոր զգացումը վայելելուց։ Առավոտ շուտ վանքից ելավ ու սկսեցի քայլել։ Երբ քայլում էի, ամեն բան սպիտակ լույսով էր ողողված։ Կարծես միայն այդ կենթանի լույսը լիներ ամեն ինչի հիմքը, որ ամեն բան իրար էր միացնում։ Ես եւս այդ լույսի մեջ էի ու մասնակից էի նրան։ Դժվար էր իմանալ, երբ եւ որտեղ էր այդ լույսը միլիոնավոր արարածների վերածվում։ Կարծես աստվածային հող լիներ այդ լույսը, որից բոլոր արարածները մարմին ու կերպարանք էին ստանում։ Արևագալի ժամերգության մի երգ ինքնաբերաբար թափվեց շուրթելիցս։ Լույս արարիչ լուսոյ, առաջին լույս բնակեալդ ի լույս անմատոյց, հայր երկնավոր ի դասուց լուսղինացն օրնյալ, ի ծաքե լուսոյ առավոտուց, ծաքեյա ի հոգիս մեր զլոյս քո իմանալի։ Այն ուրախ ու սիրալի լույս էր, արևի լույսից տարբեր էր, որովհետև անձնավորված էր, նույնիսկ ինձանից ավելի անձնավորված, նա տիեզերքի հոգին էր, Աստծո պատմությանը, որ ամեն բան մեծ սիրով պարփակում էր, որի մեջ վախիստ վեր չկար, որովհետև վախ ազդող ամեն ինչի արմատները ևս այդ լույսի մեջ էին թաղված, որպես մեկ և նույն եղելության մասնիկ։ Ո՞վ ես դու, ո՞վ սիրելի, ինքնաբերաբար հարց առաջացավ իմ մեջ, և պատասխանը ևս ինքնաբերաբար օդի մեջ ձևավորվեց։ Ես Տեր Աստվածն եմ, և չկա մեկ ուրիշը։ Ես եմ, որ հաստատեցի լույսը և ստեղծեցի խավարը։ Ես եմ, որ խաղաղություն եմ արարում և հաստատում եմ չարը։ Ես եմ Տեր Աստվածը, որ կատարում եմ այս ամենը։ Հիշեցի, որ սրանք Եսայի մարգարեին ուղված խոսքերն են։ Ես հասկացա նաև, որ Աստվածաշնչում գրվածներն ամբողջովին պահվել են լույսի մեջ։ Լոգոսը թաքնված էր նրա մեջ, որդի Աստծո ասած բոլոր խոսքերը լույսի միջոցով վերածվում էին ձևերի։ Նրա բառերն արձագանքում էին բոլոր արարածների գովաբանության և իմ երգի մեջ։ Լույս ի լուսոյ ծագումն արեգակն արդար անճարծ ծնունդ հոր որդի յառաջ քան զարև անուն քո գովյալ ընթոր ի ծագե լուսոյ առավոտուս ծագեյա ի հոգիս մեր զլոյս քո իմանալի։ Թունավոր մի օդ սողալով անցավ ոտքերի ստակով։ Ահ, ինչ գեղեցիկ էր, եթե բռնեի մեծ հաճույքով կարող էի թունավոր շուրթերը համբուրել։ Մի արբակի ափին նստեցի ու նայեցի հոսող ջրին։ Մի գործ թիթեռնիկի կուլ տվեց, որի կյանքը կամաց-կամաց մյուսին անցավ։ Լույսի մեջ մահ գոյություն չուներ, որովհետև նա հավիտենական էներգիա էր, շրջարկող ու շնչառնող, ամեն ինչ սնուցող կենացած կյանք։ Լույսի ստեղծագործությունն էր մահը, որի միջոցով կյանքը փոխանցվում էր մի արարածից մյուսին։ Ոչ մի արարած ինքնանպատակ չէ, այլ օղակ մյուսին կապված։ Մինչ այդ ինձ թշնամի երևացող հակառակ իրերն ու գաղափարները հաշտվեցին։ Հասկացա, որ դրանք միևնույն իրականության բևեռներն էին և գոյություն ունենալու համար իրար կարիք ունեին։ Հասկացա, թե ինչու է հարկավոր սիրել թշնամուն, որ իրականության մեջ կորած եղբայրն է նույն ամբողջության տարբեր մեկ մասնիկը։ Իհոր և բղեալ հոգի, աղբյուր բարության լույսով քով զլցո զմես յամս առավոտուս։ Նայեցի ջրին ու հասկացա, որ տեզերքի մեջ աճապարանքի պատճառ չկա, և ամեն մի պահ այնքան հարուստ է, որ կարիք չկա վաղվա համար հոգ տանելու կամ շտապելու։ Լույսի մեջ ձանձրույթի ստվեր գոյություն չուներ, ամենապարզ ծաղիկը կամ միջատը բավական էր, որպիսի մարդ նրանով ժամերով հափշտապվի ու զվարճանա։ Հնարավոր չէր նույնիսկ սպառել ամենապարզ խոտի անհուն մանրամասնությունը։ Աչքերս զբացվել էին, և եթե կրկին փակվեին, կյանքիս ամենամեծ աղքատությունը դա կլիներ։ Բայց այդ լուսավոր ամբողջությունը կամաց-կամաց ինձ լքում էր, հասկացա, որ այն նախանձոտ սիրելի է ու պայման է դնում, որ աչքերդ ուրիշի չդառնան, չնայեն, եթե հայացքդ ուրիշ արարածի ուղես, ինքն էր իր լույսը ետ կքաշի և միայն արարածները կմնան տեսադաշտի վրա։ Ես դեպի իմ իմացած քարայրը վազեցի և նրա կիսամութ առանձնության մեջ արցունքներով փնտրեցի այդ գեղեցիկ ամբողջը ամբողջ սրտով, հոգով, մտքով ու զորությամբ։
Մնաց ինձ հետ, ավելի ճիշտ ես նրա հետ, մնացի եւ զգացի, որ տիրոջը երբեք այդպես չէ ճաշակել, եւ ափսոսացի առանց նրա իմ անցկացրած տարիների համար։ Երեք օր ու երեք գիշեր տարօրինակ հափշտակության մեջ մնացի, խրախճանքն ընդհատվեց ծանոթ ձայնի բարևով։ Քանի որ վանք չէի վերադարձել, միաբանները արդեն խուճապի մատնված, ամենուր սկսել էին ինձ փնտրել և չգտնելով տեղյակ էին պահել նաև վարդապետին, ով ևս դուրս երեկել ինձ փնտրելուն։ Մեծ ժպիտով քարայրով մտավ, խորը շունչ քաշեց, հետո կրկին շնչեց, կարծես օդի մեջ մի բան հոտոտելիս լիներ։ Այս ինձ վիճակ է, Մանուկ վարդապետ, բանկից փախել վարդերի ես դիպել և հիմա գաղտնիս վարճանում ես։ Ես մտածում էի, թե նա ինչի մասին է խոսում։ Ըստ մեր բանական օրենքի արգելված էր անմշահոտություն գործածելը։ Նաև այստեղ փակվել լավ բաներ ես ուտում ու խմում առանցին։ Երեք օր է ոչինչ չեմ կերել ու խմել, հայր Սուրբ։ Սուտ մի խոսիր, ամբողջ երեք օր ալխարն կաթես խմել, մեղր ու կարակ կերել, քեֆ ես արել, այժմ էլ ընտիր գինով ես սարփած, ես կուր չեմ, ամեն բան տեսնում եմ։ Իմաստալի ժպիտով նայում էր երեսից, և ես հասկացա, որ այլաբանական իմաստով է խոսում։ Ես էլ ժպտացի և գլուխը շարժեցի, նրա ասացներն ընդունելով։ Նստեց ինձ մոտ, նայեց աչքերիս, ծնկիս թփթփացրեց։ Շատ գոհ եմ, որ արդեն ծոմդ լուծել ես և երկնային զորեղ ուտելիքներ ես ուտում ու խմում։ Մեր քրիստոնյա անմիտ եղբայրները մինչև իրենց մահ ծոմ են պահում, աստծուց չուտելով ու չխմելով։ Նրանք գաղափար անգամ չունեն, ասես էլ չեն հասկանա, որ կարելի է աստծուն ուտել, խմել, շնչել, դիտել, նրա հետ պարել ու խաղալ։ Հայր Սուրբ, բայց սա շատ տարբեր բան է, մինչև որ մեկը չապրի, չի կարող հասկանալ։ Սա շնոր է, երկնային նվեր, որի համար ես բան չարեցի, պարզապես Քրիստոս եկավ և աչքերս բացեց, եթե նա չաներ, ես չէի կարող նրա արքայությունը մտնել։ Սխալ աստվածաբանությունն է, Տերն ասաց, ես եմ ճանապարհը։ Իրապես դեպի աստված տանող բոլոր ճանապարհները նրան են պատկանում, և նա իր վրա ոտք դրած բոլոր ճամփորդների ամեն մի քայլը գիտի ու մեծ հետաքրքրությամբ է դիտում։ Աստծո մասին մի գաղտնիք քեզ ասեմ. Մեր Աստվածը շատ անհամբեր է դեպի իրեն ընթացողների նկատմամբ և երբեք ձեռնացալ չի սպասում ճանապարհի ավարտին, որ ուխտավորն իրեն հասնի։ Նա է, որ միշտ ընթառաջում և ճանապարհի կեսին է դիմավորում տուն վերադարձող անառակ որդուն։ Դու, ահա, արժանացար այս կես ճամփայական շնորին, բայց և այնպես դու էիր, որ քաջություն ունեցար գծից այն կողմ անցնելու և անդունդ նետվելու։ Միայն այն արծվածակը, որ անդունդ է նետվում, իմանում է, որ անդունդը կարող է կրել իրեն, և ինչ-ինչ օգտաշատ ճախրանք պարգևող հովեր են այնտեղ իր վրա փչում։ Բարի եկար մեր անդունդը։ Վարդանը կրկին շնչեց օդը, խորապես զմայլվելով սքանչելի բուրմունքով, որ իմ կողմից անաշմարելի էր։ Ահ, ինձ զգլխիչ, ինչ դութական է, մարդ ուզում է այստեղ անմիջապես ընկնել ու մեռնել, ուզում է հալվել, ամբողջովին տարալուծվել և իսպար անհետանալ։ Ես բան չեմ զգում, հայր Սուրբ, հոտ և այլն չեմ առնում։ Իրապես, դու որ ոտքից գլուխ այս անուշահոտությամբ ես օծված, չես կարող հոտոտել դրա բուրմունքը, մեղք ես այդ տղա, սպասիր քեզ օգնեմ։ Սա Սուրբ հոգու ներկայության նշաններից մեկն է, որ կրակով մկրտվածների զգայարանները կարող են ըմբռնել։ Քանի որ ես կրակով մկրտված չեմ, բնական է, որ չեմ կարող այն ընկալել։ Այս երեք օրվա ընթացքում երբեմն զգլխիչ հոտեր առնում էի, բայց դրանք շատ կարճ ու փախուցիկ պահեր էին։ Դու էլ ես կրակով մկրտվել, ասաց Վարդանը վստահությունն է շնչող շեշտով։ Պարզապես Սուրբ հոգին կամաց-կամաց է քեզ այրել, երորե աննշմարելի հրկիզումով։ Ուզում ես, քեզ փաստ ցույց տամ։ Եվ անմիջապես մատը մտցրեց բերանս և իր մատը շրջեց ատամներիս վրա։ Տեսնում ես, բերանիդ մեջ փտած ատամ չունես, նույնիսկ ընկածներն են վերս դինաչել, 32 կատարյալ ատամներ ունես, տես, ես չհավատալով ատամներս շոշափեցի, ճիշտ էր, պակաս ատամ չունեի, ուրախությունից սկսեցի լաց լինել, ամբողջ կյանքիս ընթացքում տկար ատամներս միշտ ցավատանչ փուչ էին եղել, շատ էր պատահել, որ ատամի ցավի պատճառով հուսահատված մահն էի փնտրել, և Տերն իբրև նվեր, իր այցելության ինձ նոպնոր ատամներ էր բերել, ինչպես արդյունքաթաթախ լաց չլինեի։ Լավ, մի քիչ էլ ուրախացնեմ, ասաց Վարդանը, և ոտքի ելներով ձեռքերը գլխից վերադրեց։ Այժմ ցանկացիր, որ կարողանաս հոգևոր բուրմունքները հոտոտել, և երեք անգամ խորապես շնչիր, կանչելով Սուրբ Երրորդության անունը։ Հանուն հոր և որդվո և հոգվույն Սրբո, ամեն։ Աստված իմ,
Այնինչ հմայք էր, ինչ գեղեցկություն, դա երևի երրորդ երկինքն էր, չէի կարող նստած մնալ, կամ պետք է պարեի կամ ծնրադրած երկրպագեի գնովցած հարբած։ Վարդան ինձ բացատրեց, որ Աստծո վերածնվածները երեխաների նման պետք է սովորեն զարգացնել աստվածային բնության կարելությունները, որոնք իրենց մարդկային բնության մեջ Սուրբ Հոգու ներթափանցումով են ժառանգում։ Վարդան ինձ հետ 4 օր մնաց և ինձ այնպիսի գիտելիքներ սովորեցրեց ու փոխանցեց, որ իմաց չունեն նրանց համար, ովքեր կրակով մկրտված չեն։ 4-րդ օրը Վարդանը մեկնեց ու վերադարձավ Ամրդոլ։ Ես այնտեղ մնացի և 15 տարի լեռներում անցկացրի։